Սաղմոս 27:1-5 եւ 14 համարները։ Տերն իմ լույսն է ու փրկությունը, ես ումից պետք է վախենամ։ Տերն իմ կյանքի զորությունն է, ես ումից պիտի սարսափեմ։ Երբ չարերը իմ նեղիչներն ու թշնամիները մոտեցան իմ մարմինն ուտելու, սայթաքեցին ու ընկան։ Եթե վրա զորաբանակել գա, սիրտս չի վախենա։ Եթե իմ դեմ պատերազմ էլ ծագի, սրանում ես վստահ կլինեմ։ Տիրոջից մի բան եմ ցանկանում ու այս եմ խիստ փափագում, որ կյանքիս բոլոր օրերին տիրոջ տան մեջ բնակվեմ, տիրոջ վայելչությունը տեսնելու ու նրա տաճարում նրան փնտրելու համար, քանի որ նեղության ժամանակ ինձ իր խորանում է թաքցնելու, իր վրանի գաղտնարանում է թաքցնելու ինձ, վեմի վրա է հաստատելու ինձ։ Սպասիր տիրոջը, քաջ եղիր, ունակ զորացնի քո սիրտը, դարձյալ ասում եմ, տիրոջը սպասիր։ Ամեն, ամեն, շնորհակալ ենք արդակ եղբայր, երորդն է։ Ներասված կուկանք խոնարհաբար քո առջևդ այսօր եկերենք, որպեսզի քեզ պաշտենք, քեզ երկրպագենք, քեզ մեծարենք, քո անունդ մեծենք այսօր, որպես քո ժողովուրդդ։ Եկած ենք, որպեսզի մեր սրտի խոսքեր այսօր քեզի բարձրացնենք, եկած ենք, որպեսզի քեզի պաշտենք հոգիով եւ ճշմարտությունով։ Եկած ենք, ով դեր այս մեծ պապակով, խնդրենք, ով դեր այսօր մեր պապակները թուն լեցնես քո ներգայթնուտ։ Գաղութեմ, ով դեր մեզի այսօր օրնես, հատուկ քո ներգայթնովդ, քո խոսքովդ, եւ թուն առաջնորդես բաշտամունքի ամեն բահը, առաջին վարգանի մինչեւ վերջին վարգան։ Ինչ որ պիտի ենենք, թե երգենք, թե աղոթենք, թե պարապանենք, եւ թե խոսքդ պիտի տեսենք, գաղութենք, ով դեր բոլորը քո Սուրբ Հոգիդ առաջնորդության դակ տող լինի։ Ամեն։ Հիշես, ով դեր հիմա այն մարդիկ, ովքեր գուզեին քալ, բայց չգրցան քալ տարբեր պատճաներով, ով դեր իրենց հետ լաս, եթե հիվանդ են, իրենց օգնես, իրենց առողջացնես, իրենց այդ բարգևը դասեր, որպեսզի լավ սկանդեր։ Գաղութեմ դեր Հիսուս, որպեսզի շարունակես մեր երկիրը պաշտպանես, մեր սահմանները պաշտպանես։ Մարդիկ կան կգարձեն, որ այս սահմանները իրենք են, որ կպաշտպանեն, բայց գիտենք, որ ով դեր, եթե թուն չհսկես այս սահմանները, եթե թուն չբահես, ով դեր, իզուր կաշխատին, իզուր կհսկեն դեր։ Մենք կտեսնենք քո հզոր ձեռքդ եւ կտեսնենք քո ներգայությունդ, անմիջական ներգայությունդ, որպես քո ժողովուրդդ մենք այս բանը կգրնանք տեսել։ Ադամ, ով դեր գուզենք այսօր քեզ նաեւ պարգ տալ մեր երկրի սահմանների համար, ապահովության համար, խաղաղության համար, որ մենք ամեն վարգյան կվայելենք այստեղ։ Ամեն։ Բայց ով դեր այսօր հետ միասին խնդրենք, որպեսզի պաշտպանես մեր զինվորներին, բայց իրենց, մինչ իրենք ով դեր կհսկեն եւ մեզ այս խաղաղությունը կբարգեւեն։ Գաղութեմ դեր Հիսուս, որպեսզի հիշես այն երկրները, այն պաշտամունքները, որտեղ որ այսօր հավաքվել են, որպեսզի քեզ պաշտեն, դու շարունակես իրենց մեջ ներգալես այն դերերի մեջ, որտեղ որ քեզ գսիրեն, որտեղ որ անգերդությամբ քեզ եկել են պաշտելու։ Գաղութեմ դու այդտեղ ներգալես եւ իրենց օրնես եւ նաեւ բժշկես, շտկես, հանդիմանես, ուղես, այնինչ ով դեր քո մեջ, քո բացկաներդ գաղութեմ իրենց փոխանցես։ Ով դեր այսօր մեր սրտերը պատրաստ է, ուզենք, որ պատրաստված լինա մեր սրտերը, ինչ տուն մեր հետ պիտի խոսես, որպեսզի լեցված, նորոգված, դարմացած մեր դուներ երթանք, մեր գործին, եւ շարունակենք քեզ ցույց տալ մեր կյանքերով, որին տուն արժանի ես։ Դեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ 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 Շնորհակալ ենք Տերն եղբայր։ Մի վախնար ինձ, որ պատահի, թե քեզ պիտի հոգա, Ես պիտի հոգա։
Վախի մասին, վախ։ Վախ։ Այսօր պիտի շարունակենք, բայց չենք ավարտի։ Եթե ցեզի դասվածություն չունեք, սիրեմ, պիտի խնդրեմ, որ հայտնություն Հովաննու 21-րդ գլուխը միացնենք։ Դարձնենք հայտնություն Հովաննու 21։ 7 եւ 8 համարներ ընթերցեմ։ Ան որ գահխտե ամեն բաները պիտի ժառանգե ու ես անոր աստված պիտի լամ անալ ինձի որդի պիտի լա բայց վախ գոտներուն ու անհավատներուն եւ բիղձերուն եւ մարդասպաններուն եւ ամբարուներուն եւ գախարտներուն գրաբաշներուն եւ բոլոր սդախոսներուն բաժինը գրագով ու ծծումբով վարված լճի մեջ պիտի լա, որը երկրորդ մահը։ Մի համար էլ ընթերցեմ Եբրայեցիս 2-րդ գլխից, Եբրայեցիս 2:14-15։ Եբրայեցիս 2:14-15, որովհետև զավակները մարմնի ու արյունին հաղորդակցեցան, այսօր մեջ Սուրբ Հաղորդության սեղանի խորհուրդը փոխանցված է, ինքն ալ անոնց բաժնեկից եղավ, որբեսի իր մահովը փչացնե զանիգա, որ մահվան իշխանություն ուներ, այսինքն սատանան, 15-րդ համար ուշադիր գարտամ, եւ ազատե զանուն, որ մահվան վախովը միշտ ծարայության մեջ կաբրեին։ Ան որ գահխտե, գսե Աստծո խոսքը, ամեն բաները պիտի ժառանգե։ Եվ եթե մենք խոր կտապանցենք Աստվածին, հաջորդ համարի մեջ վախ գոտների մասին կխոսի եւ մի շարք այլ բացասական բնություն նկարագիր ունեցող մարդկանց մեղսալի։ Ուրեմն երկու հագասություններ կբերեմ։ Ան որ գահխտե, ամեն բաները պիտի ժառանգի, ես անոր Աստված պիտի լամ անիգայն ձի որդի պիտի լամ, մենք մեկ ենք լինելու։ Եվ եթե մենք Աստուծո հետ ենք, ով կարող է մեզի հագարակելա, ի՞նչ բան չենք կարող հաղթել։ Փայց կսե վախ գոտները հագասությունն է հաղթողներին։ Անոնց բաժինը պիտի լինի գրագով և ծծումբով վարված լիճը, որը երկրորդ մահը։ Մենք այսօր մասին բացատրություն տվեցինք առաջին սերդողաշարքի մեջ։ Թեև այս հատվածը խոսի աբակա հավիտենականությունում դեղի ունենալիք Աստուծո Թադաստանի, արդար վջիրի Թադաստանի մասին, թե ինչպես Աստված մեղավորները, վախկոտները, ամբարում բաժելու է գրագով վարված ծծումբով, որը հավիտենական դանչանք է լինելու, որը երկրորդ մահը, թեև հավիտենական ճշմարտություն է, բայց այսպես մոտեցումը կա, Աստվածաշուն չի բոլոր ճշմարտությունները, նամանավանդ աբակա հավիտենականության և անցյալ ժամանակի հետ կապված, բոլորն էլ դաս ունեն դալու մեզ այսօր մեր օրվա համար։ Չասենք աբակայի համար է, չասենք անցյալի մարդկանց համար է, եւ մենք մեզի չեզոք բայենք, փասիվ բայենք։ Ինչ որ գա գսե գորընթացվոց մեջ, բոլորը քրվեցավ այսօր, ինչ հիմա ես շնչում եմ, այսօր ինձի թաս լինելու համար, օգուտ քաղելու համար, օրինակ լինելու համար։ Ուրեմն ինչ որ գարտացինք, թեև աբակայի մասին եմ, աբակա մի դիգադարվի, բայց նույնը այսօր քո ցանկի մեջ, շատերի ցանկի մեջ կատարվում է։ Ան որ գահխտե, խոսքը վախի մասին է, ան որ վախի բնությանը գահխտե, չի վախենար, այդ Աստուծո կվստահի, հավատքով առաջ կգնա, ան որ գահխտե վախի մտնոլորտին, ամեն բաները կժառանգե, եւ այս կյանքում, եւ աբակա հավիտենականությունում։ Շատ կարևոր է սիրելներ։ Բայց վախ գոտներու բաժինը գրագով ծծումբով վարված լիճի, որը երկրորդ մահն է,
Բոլորս ալ որ այստեղ ենք հիմա վախ մունիկ մեր յանքի մեջ վախի դեսակմա Քիչիդ կը 100 դեսակ վախի մասին մի ագնարգություն մտենք 100 դեսակ վախ կա հադիկ հադիկ մոտս նշել եմ 100 դեսակ վախեր ով որ գուզե գտամ ցեզի դա քրքիր ալ չէ շատ մենք վախ կոչենք չէ Բայց յուրականչուր մարդ արարած ինչ որ վախով մը գտարաբի այսօր կամ անցյալին կամ աբակայի համար մեծ վախեր կան փոքր վախեր կան բայց կապ չունի ինչ տեսակի վախ է վախը մնում է վախ եւ իր բացասական ազդեցությունն է դալիս իր ենթականերին իր ворսերին եւ վախը ասո խոսնար այստեղս է վախկոտների բաժինը անոնք որոնք գվախինան վախը եւ որ մարդու սրդի մեջ կմտնե մտքիդ մեջ կմտնե եւ որ թույլ կտան որ վախը ներգործի իմ յանքիս մեջ գսե վախը գրագով եւ ծծումփով վարված լճի պես գսպարե անհադը եւ որ վախը գմտնի իմ մեջ Իմ մեջս գրագով եւ ծծմբով վարը լիճ մը գսկսի եւ ինչ կնե գսպաննի ինձ երկու անգամ գմերցնես երկրորդ մահն է գսե երկու անգամ գմերնես գմերցնես քո ներգատ եւ գմերցնես քո աբական եւ վախը մտնում է ցանկիդ մեջ վախը սպարելու է քեզ վախը մերցնելու է քո դեսիլքդ քո նպատակներդ եւ որ վախինում ես վախին զուգակի մեջ ես մտել դու ես ասել որ վախը քեզ թակավորի վախը մերցնելու է քո կարողություններդ Աստված ամեն մեկս կարողություններով է օժդել սիրելներ։ Ամեն մեկս ունի կարողություններ։ Երեք վրեժի հետ նստած այս զրույց խոս Աստված ի՞նչ տեսա կարողություններ է տվել։ Վրեժը նաև մասնակիրությամբ եւ հոգեբան է եւ իրավապան է փածարիկ եւ մինչ զրուցում ենք ասեց Միացյալ Նահանգներում մեծ ամասնություն մարդիկ, որոնք ունեն փածարիկ կարողություններ։ Աստվածադուր կարողություններ վախի պատճառով սարած մնացած են եւ շատեր վախի պատճառով իրենց աստվածադուր կարողությունները, բարգեւները, տաղանդները, ցիրքերը քերեզմանի մեջ թաղում են որ վախեցան քայլ առնեն վախը մերցնում է քո աստվածադուր կարողություններդ եւ դու ունես կարողություններ Դու ունես այնպիսի կարողություններ, որ աշխարհ մոլորակում ոչ ուրիշ մեկը չունի։ Միան դու ունես, Աստված քեզ է տվել, քեզ է վստահել։ Հավատքով այդ աստվածադուր կարողություններդ ներքին դու շահագործիր։ Բայց վախը սպանում է այդ աստվածադուր կարողությունները։ Վախը մերցնում է քո հաղթանակները։ Անոր կհախտի, ամեն բաները կժարանքի, բայց վախ կոտերը գրագով վարված զզում պիտեր, վարված ամ մոխի դարձած ես քո ցանկը։ Վախը եւ որ գմտնե մարդուս ցանկի մեջ, քո ցանկդ մոխիրի գվերածե, գվարի, կայրե, գփչացնե, գմերցնի ամեն ինչ որ կա եւ ոչ մի բանի դեռ դու չես կարող դառնալ։ Հաղթողները գսե՝ պիտի ժառանգին ամեն բան, ես նրանց աստված պիտի լինեմ։ Անոնք իմ որդիներս պիտի, մենք մեկ ենք լինելու։ Բայց վախկոտները ամեն բան պիտի այրի իրենց կյանքում։ Եվ վախը գմտնե կյանքիդ մեջ, այդ վախը սպաննելու է աստվածային ծրագրերը, որ քու կյանքիդ համար անցյալ հավիտենական դարերից առաջ մշակել էր։ Բայց վախի պատճառով աստուծո ծրագրերը իր ցավոք քեզ համար քո ցանկի համար նախապատրաստվածը մեռնում է որևէ մեկս պատահականություն չենք սիրելներ մի ասա որ սխալ ման, բաբաս մամաս
ինձ աշխարհբերին սփոթություն եղավ, սխալմունք չի գա նման բան։ Եթե դու այսօր շնչում ես Աստուծո ծրագիրն է, եւ Աստված քո համար ծրագիր ունի, ուրվակիցում ունի, մի թույլ դուր, որ վախը բոլորիս կյանքերի մեջ պիտի գամա գամ ագամա, ուշ կամ գանող, ուզեմ կամ չուզեմ, վախը գալու է մեր կյանքի առը, որ խոչընդոտի Աստծո ծրագիրը, բայց դու մի դուր, որ վախը խոչընդոտ դառնա, դրա համար հավատքով պետք է ապրենք։ Անցա գիրակի, արջի գիրակի մանրամասն տեսանք այս բոլորը։ Այս է պատճառը, որ միլիոնավոր մարդիկ մեր աշխարհում, անցյալ ժամանակներում, ներկայումս և ապագայումս, այս է պատճառը, որի համար միլիոնավոր մարդիկ չեն կարողանում կամ զուրկ են մնում լինելու այն անձը, այն ունենալու այդ հասունությունը, որդեգրելու այն անհատականությունը, որ Աստված նախադեսել է քեզ համար, գրջատվի կյանքի մեջ։ Վախի պատճառով միլիոնավոր մարդիկ չեն հասնում այն հասուն մարդու հասակին անհատականության փոխանթագությանը, որովհետև վախեցել են։ Միլիոնավոր մարդիկ չեն հասնում այն հաջողության, որ Աստված իրենց համար նախադեսել։ Հաջողությունը Աստված մեզ տված է, Աստված օրհնության Աստված է, անեծքի Աստված չէ սիրելներ։ Երբեք միասեք, եթե կյանքիդ մեջ ցախորդություն կա կամ անեծք կա, դա Աստծուց է, երբեք։ Աստված միայն մեր լավն է ուզում, ինչպես հայրը իր զավակներին ամենալավը գուզի, ասա հայրեր կան, ովի եղբայրը հայր է, արսենակ պայրը հայր է, տերենինգը այս հրայր եղբայրը ես, հայրը լիքը հայրը, որ հայրը իր զավակի վադը գուզի, մանուկն էլ հայր է, որը շատ է, լավը գուզի, Աստված որքան ավելի գուզի, դուք որ երկրավոր հայրեր եք, սահմանափակ կարողություններ ունեցող հայրեր եք, ամենալավը գուզեք ձեր զավակներին, ուր մնաց ձեր երկնավոր հայրը, որ անսահմանափակ կարողություններ ունի։ Եվ մարդիկ չեն հասնում այդ հաջողությանը, որ Աստված սահմանել է մեզ, որը վախենում են այդ քայլը անել։ Եվ միլիոնավոր մարդիկ, սիրելիներ, իրենց կյանքերը զուրկ են բահում բազում օրհնություններից վախի պատճառով։ Վախը սկսվում է մտքի մեջ, մտքի մեջ կուկա, ուղեղիդ մեջ, ետ կգիշնես սիրտ, սիրտ կսկսի դրոփել։ Եկ խոսքս, երբ որ վախի մասին կխոսինք, հիմա ընդհանուր ենք խոսում, քիչ էլ իմանացեմ, ոչ թե ագնթարթային վախերի մասին, օրինակ մի դեր կանգնած ես, մի դեր պիտի մտնես, մեկը դուրը բացեց, գամ ուտում եկա, գորած վախեցար, այդ դրա մասին չէ, որ վախենաս, այս վախերի մասին չէ, եղավ, կյանքի վախերի մասին է, Գարիկ վախեց, չի վախեցավ Գարիկը, կյանքի ընդհանուր վախերի մասին է, ագնթարթային վախերը կանցնի կգնան, որ մտքի մեջ կսկսի վախը, գիչն է սիրտ, սրդից սկսում է ազդել զգացմունքներիդ վրա, որը անդրադառնում է քո վերաբերմունքի մեջ։ Վերաբերմունքը սկսում է փոխվել, սկսում ես այդպիսի ձևով վերաբերվել, արտահայտվել, որ այս մարդը էդի չէր, հովի կեղբայր, այդ չէ, մենք ուրիշ տեսակ ենք իրեն։ Եմ ենք օրինակ բերեցին, ինչպիկ աշագերտները Հիսուսի հետ նավը մտան, փոթորիկ մի ելավ, աշագերտները Հիսուսի հետ ապրել էին, բայց Հիսուս նավակի հատակը գսե հանքիս կգնանար, եվ աշագերտները վախեցան գսե, եվ Հիսուսի մոտ գսե, դեր հոգը չէ, որ մենք կգործվինք, եւ գարես թե Հիսուսին սկսեցին մեղատրել փոթորիկի համար, եւ Հիսուս ինչ ասաց, ով թերահավատներ, ով թերահավատներ, ինչու կվախնակ։
Այդպիսի ցևով արդարացին Հիսուսի աշակերտները, որ գիշեր ցերեկե դրին, բայց այս բայր, որ երբ որ վախը մտավ իրենց կյանքի մեջ, բացասական վերաբերմունքը այն չէր, ինչ որ պետք է արդարացեին։ Աստուծո որդին իրենց հետ էր։ Ինչ կա, բայց վախ երբ որ գմտնե, դու սկսում ես գործսվել։ Շատ հաճախ բնական, ասենք, շագերդյան, որը պետք է հաղթահարվի։ Ամեսօր արտահայտության վերաբերմունքի դուր, ուրեմն ինչ որ մտքի մեջ կա, ժողովողի մեջ կսե, Արագած 23:7-ի մեջ կսե, ինչ որ մարդու մտքի մեջ է, այդպես էլ մարդն է։ Ինչ որ քու մտքիդ մեջ թույլ գուտաս որ մտնի, վախի մասին մա կենտրոնանանք, նույն ձևով ազդելու է քու կյանք, մարդը վախկոտ կդառնա։ Եվ որ վախը քու կա, դու կդառնաս վախկոտ։ Եվ դու կդառնաս մտքիդ քերին ստրուգը, ուր որ միտքդ քեզ տանի, դու մտքիդ կհետևիս։ Եվ եթե միտքդ վախերով է շրջապատված, դու վախերով, վախով ես առաջնորդվելու։ Բայց եթե մեր միտքը Աստուծո խոսքով է փոխանթակվում, լցվում, եւ եթե մեր մտքերը բաց են գանում Աստուծո խոսքը ներթափանցելու, Աստուծո խոստումները ներթափանցելու, մեր միտքը ամբողջությամբ կգաստուրվի, եւ մենք այդ տեսակ մտքին կգսե Քրիստոսի միտքը ունեցեք։ Դե Քրիստոսի միտքը, գսե ձեր մտքերը քո դեբնտեցեք։ Քրիստոսի միտքը շատ կարեւոր է, սիրելիներ։ Սա շատ կարեւոր է, որովհետեւ մենք կարողանանք անվախ գյանքերով ապրել։ Նույնիսկ ամենից ուժգու արի զորավոր արդակնաբես կամ հոգեբես մարդիկ վախեր ունեցել են։ Ունեցել են, որը բայց հարցը գիտեք ինչ, վախը պիտի գա։ Չես կարող դու խուսափիլ վախից։ Վախը անգիրթ է, վախը առանց հրավերու գալույի է։ Բայց հարցը սրանում է, ինչպես եմ պատրաստում անձս թիմակրավել հաղթահարելու վախերուն, ասե կարևորը։ Սա է քաղնիկը։ Հարուրից ավելի վախի տեսակներ են հայտնաբերել բժիշկներ, հոգեբաններ, մասնակիցներ, միտի չհիշեմ բոլորը։ Օրինակ սարդերից շատեր կա վախենում են, արախնոֆովիա գսեն, սարդերից վախենում են, սարսափում են, քրտին կոսում են, կարծես պիտի մեռնին, մարդիկ վախենում են, շատեր կա օծերից են վախենում, շակեն, օծի անում միամի դուր, սարսափում է, շատեր կա բարձունքից են վախենում, շատեր կա շատ ժողովրդներից են վախենում, շներից են վախենում, գայծակներից են վախենում, նեղ դարածներից են, ուրեմն մեկ վախենում է լիֆտի մեջ մտնի, բայց ելևէջ։ Վախենում են, չէ՞ շատեր։ Շատեր վախենում են որդերից, շատեր վախենում են թրիչկից, ռագից, մահից, հայր տեսակ մահի տեսակներ կան։ Շատեր վախենում են մկներից, շատեր վախենում են սրբույկի, որ դու վախենում ես մկներից։ Գլուխդ լավ շարժեցիր, հա՞։ Մուկադունը դուզի քան սատկացնենք այսօր։ Այո։ Շատեր գա ցավերից են վախենում, շատեր վախենում են հայելուց, վատ երազներից, շատեր վախենում են ողջ թաղվելուց։ Եվ այն հայրուզ ավելի տեսակ վախեր կան։ Երկու վախեր ալգան, որոնց մասին գուզեմ ակնարկություն անեմ։ Եվ ավացնենք առաջ, ավարտենք այսօր։ Մեր առօրյա կյանքում մեծակույն վախերից մեկը ուրիշների կարծիքներից է, թե ինչ են մտածում, ինչպիսի կարծիք կազմում ուրիշներ իմ մասին։ Ամենի խորանանք ասոր մեջ։ Մի վախ, որը մեծամասնությանը կյանքերի վրա իշխում, դիրում եւ ստրգացրել է ուրիշների կարծիքները,
հաշվի առնել եւ վախով առաջնորդվել մեր ցանկը։ Մեծակույն փանդը, ջաղերը, որի հետևում փանդարգվում են մարդիկ, նորից ասում եմ, հետևյալն է. արդյոք ինչ է մտածում գողքինս ուրիշներ իմ մասին։ Եվ այս ձևով սկսում եմ ամբողջ իմ ցանկս դասավորել, ապրել ուրիշների գարձիկների վախից ելնելով։ Այլևս ես դադարում եմ լինել այն, ով Աստված ինձ ստեղծել է։ Ես սկսում եմ լինել դու։ Ես սկսում եմ լինել դու, քո անունը դի։ Ուրիշն եմ լինում։ Եվ սա համադարած է եւ նույնիսկ քրիստոնյա հավատացյալների ցանկերի, մտքերի, հոգեբանության, խաղապարի, փիլիսոպայության, սրդի հոգու մեջ ներտապան։ Եվ այդ շատ արի չեն գզվում։ Այդ ամեն ինչ փորձում ենք անել ուրիշների գարձիկները հաշվի առնելով։ Եվ այսպիսով դու սկսում ես անուղագիորեն քո անձին ասել, գանկար լինել այն, ով Աստված քեզ ստեղծել է։ Դու մի եղիր այնպիսին, ինչպես որ Աստված ուզում է, որ դու լինես, այլ եղիր այնպիսին, ինչպես որ շուրջը հասարակությունն է ուզում է, եւ սա մեծ վախ է։ Այսօր մարդիկ չափից ավելի ջանք եւ հոգ են տանում ուրիշների գարձիկներով ապրելու։ Թե արդյոք եթե ես այս քայլը առնեմ, ուրիշը ի՞նչ գարձիկ պիտի ասմի իմ մասին։ Հիմա եթե բացասական գարձիկ են գազմելու իմ մասին, իմ առնելիք քայլիս մասին, հոգչի դես շիդակ քայլ եմ առնելու, ճշգրիտ քայլ եմ առնելու, վախենում եմ այդ քայլը առնել, որը ուրիշների գարձիկը ավելի վեհ եմ քնահատում, արժեքավորում, քան իմ գարձիկը, իմ համոզմունքը կամ Աստուծո համոզմունքը եւ գարձիկը։ Այսօր ցավոք սրդի հասարակությունն է որոշում կամ փնորոշում ինչպիսին պետք է լինենք մենք։ Մոդայից սկսած, կովազներից սկսած, կովազ գիտեք ինչ կնշանակի է, դու սխալ ես, ես շիտակ եմ։ Կովազ նշանակում է, որ իմ աբրանքս լավն է, ուրիշների լավ չէ, անուղագիորեն։ Կովազդը ինչ է, իմ աբրանքս ամեն լավն է, էսի պետք է ուտես, ապրես, էս զաղիկը առնես, էս ինչ որ է։ Եվ կովազդը թե լավ է, դնդեսական աշխարհում շատ օգտակար բաներ ունի, բայց նաև կովազդներ կան, որոնք քեզ իրենց քերին են դարձնում։ Կարծիքների քերին են դարձնում։ Որի պատճառով մարդը, անհատը, դու եւ ես դադարում ենք լինել քչարաճասի մենք։ Մեր ինքնությունը, մեր նկարակիրը, մեր փնությունը, աստվածային գառուցվածքը իմ համար կորցնցնում ենք։ Ինչու՞, որտեղ վախենում ենք մեր գարձիկը արտահայտել կամ Աստծուն եւ ուրիշներին ենք գերաթասում։ Եվ ամեն բան մերնում է։ Այն վարգյանին, սա շատ կարևոր արդայդություն է, որ պետք է ասեմ, այն վարգյանին, երբ գսկսիս ուրիշների գարձիկները գերաթասելով վարանել, ճշմարտությունը ասել եւ կամ քաղաքական դիրքորոշումից ելնելով, ես politics, հիմա եթե ասեմ, գնեղանա, եթե ասեմ ճշմարտությունը, իմ աբրանքս չի ծախվի,
Ինչևից է բարական գյանքում, հոգևոր գյանքում, մեր առօրյա գյանքում, այն վարգանին, երբ կսկսիմ ուրիշների գարձիկների վախից թրթվելով վարանի ճշմարտությունը ասել մեկումը, եւ կամ քաղաքականության պատճառով politics խաղալու պատճառով կսկսիմ, գիտեք ինչ կա բադայի Աստուծո շնորհած եւ փարավոր գյանքի եւ լույսի շողը դադարում է քո գյանքից արտապանցել։ Շատ կարևոր է սիրելներ։ Աստվածային գենաց եւ լույսի շողը դադարում է կանգ առնում քո գյանքից արտապանցելուց, որովհետեւ դու ճշմարտությունը կանգնեցնում ես, ինչու՞, ուրիշների կարծիքը ավելի գերադասելով։ Մեծ բադարներ են սրանք, սիրելիներ։ Դու կսկսես դառնալ ստրուգը ուրիշ մարդկանց։ Դու սկսում ես ուրիշի մտքերով արդահայտվել, դու սկսում ես ուրիշների քաղափարը ընդորինագել, կամ այն ընդորինագել դրանք ներկայացնել, եւ դու սկսում ես քո փափակներդ, իղցերդ, գյանքի անթեփ ունեցած ցկտումներդ որպես ուրիշների արդահայտություն կատարել, այսինքն ավելի հստակ բացատրեմ, ամեն ինչ որ գսկսիս անել քո գյանքի մեջ, քոնը չեն, ուրիշների գարձիկը նկատի առնելով, մտքիդ մեջ ամփարելով, սկսում ես ուրիշների գարձիկը իրակորձել քո գյանքի մեջ, քոնը չեն դրանք։ Գես շատ հաճախ էսի բադահում է այն աշակերտների, ովքեր համասարանը ավարտեցին, կամ աստվածապանական ջեմարանը ավարտեցին, կամ ինչ որ մի ուսումնական գետուր եւ սերտիֆիկատ ունեցան, նոր աշակերտ են, դակավինան փորձ են, որոշ գիտություն ունին, եւ հիմա նրանք հայտնվում են մի խումբի մեջ, մի լսարանի մեջ, մի հասարակության մեջ, մի վայրում, եւ սկսում են այնպիսի ձևով ներկայացնել այդ բոլորը, կարծես թե իրն է, բայց իրը չի, դա ուրիշն է, լինի ճշմարիտ կամ սխալ։ Եվ շատ հաճախ ի ցավոք սրի սա արդահայտվում է հոգևոր աշխարհում։ Երեք չէ այսօր երևում են, այսօր եկավ այստեղ եւ սկսում է այդպիսի գարձիկներ, որ իրը չէ։ Գիտես, դրաման չես նեղանում, դրաման չես հասկանում, որ սխալ մի բան կա այստեղ։ Հիմա ուրիշ բան է, ասոթ հավասար, շատ ուսուցիչ, ուրիշ բան է, իրոք մարդը աճ ունեցավ, աստծո խոսքով լծվեց, գիտությունով լծվեց, եւ իրը ուզում է արձա, դա ուրիշ հարց, այդ էլ կա, որը քաչալերական է եւ օրտնություն է, բայց այս երկու փախումների առաջ մենք կարող ենք հայտնվենք։ Այս է բաճարը, որի համար այս ցանկում հոգևոր աշխարհում եւ մեր առօրյա աշխարհում հաճողակ մարդիկ, մարդիկ, որոնք հաճողության են ասնել, առհասարակ միայնակ են։ Իրենց ընկերները, շրջապատը սահմանափակ է։ Գիտեք ինչու, որովհետև հաճողակ մարդիկ առհասարակ ոչ թե ուրիշների գարձիկով են շարժվում, այլ դարբերվում են ուրիշների գարձիկից, իրենք իրենց ունին եւ իրենցն են շահակործման դնում, այնինչ որ Աստված ինձ է տվել, իմս եմ դնում, ոչ թե ուրիշինը վերցնում եմ, մի քիչ զարգացնում եմ, ոչ, սա իմն է, սա Աստվածադուր, սա միայն իմն է, եւ սա ես պետք է հայտնաբերեմ, կամ մեկ օգնում է ինձ, որ դա հայտնաբերեմ, հրաշալի է։ Դրա համար հաճողակ մարդիկ հաճողության են հասել, որովհետեւ իրենք դարբերվեցին հասարակության գարձիկից, չվախեցան թեմ կանգնել հասարակության գարձիկի եւ հասան հաճողության։
Եվ որ գսեմ դարբերվում են իրենց որոշումների մեջ, դարբերվում են իրենց ռիսկերի մեջ եւ դարբերվում են իրենց մտածելակերպի մեջ։ Նրանք աստուծո վստահող հավատքով ապրող մարդիկ են։ Գյանքիցս կարող եմ բազում օրինակներ տալ։ Բազում բարակներս 19 դարիների ընթացքում այս հովվական ծառայությանս մեջ կյանքումս բազում բարականեր են եղել գյանքիս մեջ։ Ես ինչու՞ համար եմ գյանքս միշտ փախումներով էլ ծուն։ Ինչու՞ համար եմ գյանքս միշտ այսպես ալեգոզություն է։ Ինչու՞ համար մարդիկ ինձ չեն սիրում։ Շատեր ինձ չեն սիրում։ Չեն ուզում անունս լսել։ Այդպես մարդիկ կար գամանու, մի կարծե որ դու ինձ սիրում ես, ուրիշ արծ, բայց շատեր կար չեն սիրում ինձ։ Ցույց են տալիս որ սիրում են, բայց չեն սիրում։ Ինչևից է։ Եվ ինքն բարև կո բարակայում։ Ինչու, որովհետև միշտ փորձել եմ դարբեր մտածել, երբ որ գսեմ դարբեր, աստծո խոսքով փորձել եմ։ Եվ երբ որ դու գսկսես աստծո խոսքով կամ աստվածադուր միջոցներով դու աշխատես, դու մի փախուներ ունենաս ուշ կամ գանուխ։ Եվ գլխավոր փախումները կունենաս, ունենալու ես քո ամենամոդիկներից։ Բայց շարունակիր հավատարիմ մնալ քո սկսմունքներին։ Եվ աստված քեզ հաջողություն պիտի դա։ Ինչպես ինձ տվեց, եւ դալու է, եւ տալիս է։ Եվ շատերիս, շատերիս։ Ես ավադում եմ, այսինքն լիքը մարդիկներ կան։ Տերենիգի անուն չեմ ուզում դալ, ես Տերենիգից շատ բաներ եմ սովորել Տերենիգի ազնիվ խոսք։ Քո վճռագամության, քո սկսպունքի, քո գայունության ես սովորել եմ։ Եվ շատերիցս սովորում եմ, մեկս միշտ սովորում եմ։ Եթե դու այսպես դու դրա փախումները դու շուտ կձերանաս։ Գմաշվի փայց ամուր կանգնիր։ Երբեք չթողենք վախի պատճառով ուրիշների գարձիկներից ապրելով այդ բոլորը մեր մեջ գրագով եւ ծծումբով վարվեն, երկու անգամ մեռնին եւ քերեզմանի նվեր դարձնենք։ Ապրիր այն կյանքը, որով Աստված սահմանել է քեզ համար։ Մի վախեցի եղբայր քույր։ Երբեք այս կյանքում չես ցերկ բերելու այն, ինչ որ թնդրում ես եւ ծրագրում ես եւ դեսիլ կունես եւ ցտում ես եւ ուրիշների կարծիքը վերադասես ամ։ Հիմա նայեցեք, երբ որ գսեմ ուրիշների կարծիք, խոսքը բացասական ազդեցություն թողող կարծիքների մասը շատ կար, որով ես կարծիքներ եմ ստանում շատերից, որը շատ օգտակար է։ Կարծիքներ կան, որ վերցնում ես, շաղախում ես քո այդ կարծիքին եւ հրաշալի մի բան է ստացում, դա հիանալի է։ Մենք կարիք ունենք ուրիշների կարծիքներին, բայց այն կան ժամանակ, որ կարծիքը գխոչընդոտի քո դեսիլքին, քո ծրագրին, քո դնդեսության, հոգևոր աճին, ծառայության մեկ կոմտիր։ Ուրիշների գարձիկները ընդունիր, բայց դրանց քերին մի դարձի։ Ասո խոսքը ինչ կսեմ, ամեն բան քննեցեք, բայց փարին ամուր բռնեցեք։ Ամեն բան կքննենք, գզննենք, գգարտանք, գսերդենք, գուսումնան, բայց փարին ամուր։ Սա ինչ կնշանակի, մեր մտքերի վրա գողմերը պետք է մաղ ունենանք։ Ամեն ինչ կուքա մեր մտքերի առաջ, երբ որ մաղ ունիմ, այս է մաղը, արսենեք բար համացանես, այս մաղով երբ որ անցավ, փարին ամուր կբայես։ Մենք պետք է սիրենս սովորենք վերջ ի վերջո մարդկանց
քննադատողությունները, գարձիկները եւ բացասական խորհուրդները նժարի մեջ դնել, նժարի մի կողմ եւ մյուս կողմ Աստուծո խոսքը։ Երբ որ մարդկանց գարձիկը, քննադատողությունները, մոդությունները, քաղապարները, փիլիսոփայությունը նժարի մի կողմ գնա եւ Աստծո ճշմարտությունը գտնեմ, այդ ժամանակ է որ մենք պիտի կարողանանք առողջ գարձիկ ունենալ։ Գիտեք, առհասարակ ովքեր են որ մեն ուրիշների գարձիկը նկատի ունենան, անոնք որոնք գարձիկ չունեն, կախյալ են ուրիշներից, ուրիշների գարձիկների ըստրուկն են դառնում, դադարում են Հովհաննեսը լինելուց, ես կդառնամ X անձնավորությունը։ Սա շատ կարևոր է, սիրելի, նայեցեք, Աստվածաշունչը մեզ օգնում է հասկանալ այն վախի մասին, որը խոչընդոտ է հանդիսանում, նորեն շեշտում եմ, որ ասել է շատ կարևոր է, ինչու համար շեշտում եմ, որովհետև բազում քրիստոնյա առաջնորդներ կամ բազում քրիստոնյա հավատացյալներ, որոնք հոգևոր ասպարեզ պիտի նետվեին, որոնք հոգևոր ծառայություն, բարեգործական ծրագրեր, աստվածագամ ծրագրերի մեջ պիտի մտնեին, կամ հրավիրված էին, կամ դռներ էր բացվել, կամ առիթներ էր, կանգ նետի, որովհետև ուրիշների գարձիկը նկատի արին։ Ես երբ որ Հունաստան 7 տարի ապրեցի, մեծ ամենահայտնի ընկերության մեջ աշխատեի, Հունաստան Ստարտ ընկերությունն է, Հունաստանի թիվ 1 հսկա նավերի ակումուլատորներն էինք պատրաստում, էլեկտրոնիկ, եւ դեղ շատ լավ աշտոն ունեի, շատ լավ է, եւ ոնց աշխատեի 7 տար, երբ որ Աստված ինձ այս գոչումը տվեց, որ Հայաստան պետք է կամ հոգեվոր կորձը սկսելու, առաջին բանը գնացի Վարպետիս մոտ, պատասխան մենեջերին, ասի որ այսպես ասի, բա որ չստացվի, հաջողություն չունենաս, այս կորձդ կգործընծնես, անալ կգործընծնես, եւ սկսեց ինձ որոշ գարձիկներ, իր շայի համար, որ ես շատ լավ աշխատող եմ, ես միշտ լավ աշխատող եմ եղել Տերենի գերբան, հոգի շուչ մարմին նվիրվել եմ, եւ շատ էին սիրում, եւ հույներից ավելի մեծ արժեք էին տալիս, միլիոնավոր այն ժամանակ դրախմեր, չեկեր, ես կստորագրեի, ես կդանեի քաշ, ինչ որ է մեծ, եւ վստահում էին, գիտեն որ ով, առաջին օրը երբ որ մտա, ասի ով եմ ես, առավոտ 8-ին մտնում եմ, 5-ին ցերկես տվանում եմ, գնում եմ, մի ռոպե ավելի չեմ ապրել, ուրիշ գործեր ունիմ ես, ավելի կարևոր նաև, ինչ է վիճը, ուրեմն սա գարձիկներ, եթե ես իր գարձիկները, քաղապարները նկատի ունենայի, այսօր ես չէի ունենացես, դու գել ինձ չէիք ունենա, մենք ընտանիք չես, այս ընտանիքը չեմ գիտեր, Աստված ուրիշ մեկով բիդաներ, վստահ եմ, ավելի լավ մեկում հետ բիդաներ, բայց Աստված ինձ արժանի սեպեց, որ ուրիշների, քանի ինչեր ասին ինձի, ինչեր ասա, Հովանը, ուր ես գնում, դունդ ունիս, ավտոդ ունիս, ծրամը դունիս, աբակա դունիս, ինշուրանսը դունիս, արձագուտներ ունիս, տարին 3 անգամ, ամեն շատ, հոպ, ստոպ, ես գնում եմ, ուրիշների գարձիկը թողքերի չթարնաս, Աստվածաշունչ չնայեցեք ինչ կսե, Քաղաքացիս 1:10, Քաղաքացիս 1:10, քանզի հիմա մարդիկ կհաճեցնեմ, թե Աստված, մարդոց հաճելի ըլլալ կփնտրեմ, քանզի եթե ես դագավին մարդոց հաճելի լինեի, ալ Քրիստոսի ձարան չէի լինի, բողոս առակյալի ճագատը համբուրենք, ինչու համար սողոսը առակյալի վեր, եւ ինչու համար բողոսը դարձավ առասարակ Քրիստոսի հետքերից երկ, ամենից ուժեղ, ռիսկով, զորավոր արի առակյալը, մարդոց գարձիկը մեկ կոմ դրեց, Աստուծո գուզեմ հաջորդին։ Արագած 29:25, Արագած 29:25, վախը
Մարդը որոքայթի մեջ կթողնի, բայց դիրոջը աբավինողը ամուր աբաստանարան կունենա։ Վաո, ինչ համար է։ Վախը մարդը որոքայթի մեջ զուագի մեջ կփռնի, բայց դիրոջը աբավինողը ամուր աբաստանարան կունենա։ Եվ եթե այս խոսքերը ու խորքը թափանցենք, ինձ համար այս բադուհանը կբացի, երբ որ վախի եւ դիրոջը աբավինելու մասին կխոսի, հոս գարձիկի մասին նկատի ունի։ Վախը մարդը որոքայթի մեջ կցկե, բայց դերոջը աբավինողը, դերոջը գարձիկը նկատի ունեցող, հավատքով ապրողը, դերոջը վստահող, դերոջը խոսքով առաջնորդվողը, մարդկանց գարձիկը մեկ կողմ կդնե եւ գսե ամուր աբաստանարան գունենա։ Բայց վախը որոքայթի մեջ կինաս, ծուղակի մեջ կինաս։ Հովաննու 12:43 Սա նայեցեք ինչ կարևոր համար է։ Հովաննու 12:43 են գարտա, մոստե ավիդարանը կարոզե Հիսուս և այլն, ամեն բարակայի իշխաններեն ալ շադեր իրեն հավադացին, 42, Հովաննու 12:42 Ամեն բարակայի իշխաններեն ալ շադեր Հիսուսին հավատացին, բայց փարիսեցիներեն վախնալով զան չէին թաբանիր, որբեսի ժողովարանեն թուշ չմնան, վասնզի մարդոց փարքը Աստուծո փարքեն ավելի սիրեցին։ Տեսակ, աբաշխարեցին, հավատացին Հիսուսին, բայց փարիսեցիների գարձիկներից վախնալով, փարիսեցիների վարդապետությունից վախենալով, փարիսեցիների իրենց առների քայլերից վախենալով, որոշումներից վախենալով ազդվեցին անոնց գարձիկից եւ գսե չէին թաբանել, չէին ասել, որ մենք քրիստոնյա ենք, որով գսե մարդոց փառքը, մարդոց գարձիկը, մարդոց մոդեցումը ավելի վեհ կնադեցին, քան Աստուծո փառքը, Աստուծո գարձիկը, Աստուծո խոսքը, Աստուն նվիրվելը։ Սակայն ինչ ուր գտան այս իգա Գողոսացիս 3:23 Ինչ որ գնեք, սրդան ծրեք, ոչ որբես թե դերոջը ու ոչ թե մարդոց։ Ոնց չսիրես այս խոսքը, արի արսենեղբեր, համացան է, շենց է դարսենեղբեր, մի քիչ գոն, թե բոլորը։ Ոնց չսիրես, չհամբուրես այս խոսքը, ոնց, ինչ որ գնեք, սրդով ըրեք, որպես թե դերոջը, ոչ թե մարդոց, մարդոց գարձիկը մեկ կողմ, դերոջը համար եմ անում ես։ Եվ Եսայա 2:22 Ետ կեցեք մարդուց, որուն շունչը իր ռնկունքների մեջ է, վասնզի ինչ բանի մեջ հաստատ կհամարվի անիգա։ Սա շատ խոր ճշմարտություն գասում մեջ։ Ետ կեցեք մարդուց մե, այդ մարդու գարձիկները, մարդու խաղապարները, որ մարդը Աստուծո բաները չմտածեր, առհասարակ իր շունչը ռնկունքներում մեջ է, ասված մեկ այդ ռնկունքներդ փագե, հաշվի մեջ է 1-2, կանի ռոբե գայանեք ուր գարը մարդը առանց շունչը մնա, բժիշկ, որպես բժիշկներ, 10 վարգյան, 20 վարգյան, մի ռոբե, 5 ռոբե, 5 ռոբե, ամենաշատ երևի, ես ավելցրեմ մի ժամ էլ, օրինակ, հետո ինչ է լիներ, ռնկունքները շունչի մեջ, վեճացավ, Աստուծո գարձիկը կերատասեմ, Սիրեն Աստուածաշունչը ես ավարտեցի վեր, հաջորդ գետի մյուս գիրակի, շատ կարևոր գետում ունիմ, քալ գիրակի եթե չկա կնեղան, չեմ կարուզելու եթե բոլորը չկաք, որ անպայման ուզում եմ այդ նյութը լսեք, հետո ուրիշ մի հատ ծրագիր ունեմ մտքիս մեջ, հետո կասեմ ձեզի, շատ լավ ծրագիր, բայց սիրելներ, Աստված մեզ համար ունի ծրագիր, նպատակ, օրհնություններ, հաջողություններ, եւ հավիտենականության մեջ,
եւ այսօրվա համար։ Շեշտեմ այս մեկը, որ միգուցե շատեր սխալ հասկանան ինձ։ Նպատակս թարգավաճ ավետարանը չէ, որ կքարոզեմ։ Ավետարանը, երբ որ կյանքիդ մեջ կվերցնես, այո, կյանքդ կթարգավաճի հոգևորապես։ Իս եթե նույնպես Աստված միտորդնե, օրտնյալ լինի իր կյանքը, դա էլ կընդունին, բայց մեր խոսքը խաղապարի հոգևոր կյանքի առաջ գնալու, հոգևոր բարձրակույն արժեքների մասին է, կյանքի բարձրակույն արժեքների մասին։ Երեք վրեժի հետ խոսում ենք, վրեժ ճակատը թանփորեմ, ինչ ասել, գիտեք, ես սիրում եմ այն կյանքը եւ ուզեմ ցերկերս մտցնել հողի մեջ եւ կյանքը վերցնել եւ ուտել։ Աստուծո տված կյանքի մասին խոսենք, կյանքը Աստված մեզ կյանք մտավ, արժեքավորենք կյանքը, արժեքավորենք արժեքները կյանքի, արժեքավորենք հոգևոր արժեքներ, սա մեր կերատաս top priority-ն դոլինի։ Ուրիշների գործիքը լսենք, մենք մաղենք, մաղենք։ Այս արասեմ շատ հարվածներ ունեցել եմ կյանքիս մեջ, որովհետև ուրիշների օգտակար գործիքները չեմ վերցրել եւ հարվածներ եմ ստացել։ Շատ մեծ հարվածներ, որը ուրիշների գործիքը օգտակար մաղի մեջ չեմ դրել։ Լսենք բոլոր գործիքներ, բայց մաղը ունենանք եւ կերատասենք Աստուծո գործիքը, եւ որ այսպեսին կլինի կյանքդ, վախը կփարատի, վախը կփարատի, եւ դու կլինես այն, ինչ որ Աստված, եւ ինչ բանի համար որ Աստված ստեղծել է քեզ, դու կլինես Աստուծո ընտրածը, Աստուծո ստեղծածը իր լիությունով, փոխանթագությունով։ Չվախենակ սիրելներ, գնում ենք առաջ։ Եթե Աստված մեզ հետ է, ով կարող է մեր թեմ գնալ, ով կարող է։ Ռոմեացիս 8:30, եկեք ընթերցենք եւ դրանով ավարտեմ։ Ռոմեացիս 8:30-ի մեջ է, բայց հիանալի համար, եւ այս համարով ավարտենք սիրելներ։ Այո, 35, այո, շնորհակալ եմ Տերին եղբայր։ Ուրեմն, չէ, հա՞, այո, 35, չի դա Տերին եղբայրը։ Ուրեմն, ինչ ասենք այս բաների համար, ինչ որ հիմա խոսացինք, ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ո՞վ պիտի լինի մեզի հակառակ։ Ան որ իր որդին չխնայեց, հապա մեր ամենուն համար մատնեց զանիգա, այլ ինչպես անոր հետ բոլոր բաները մեզի չի բարգեվեր, ան որ գահախտե բոլոր բաները կժարանքե։ Ով է որ Աստուծո ընտրյալներուն թե մեղատիր կլա, ով, ոչ մեկը, որև Աստված է որ մեզ գարդարացնե։ Ուրեմն ով է որ գթադաբարդե, մեկը չի դարա մեզ թադաբարդի, Քրիստոս է որ մերավ, մանավանդ որ հաղթու հարություն արալավ, ու ասոաչ կոմն է, որ նա մեզ համար բարեխոսություն ունե, եւ հիմա ուքա ոսկե համար, ուրեմն ով պիտի զատե մեզ Քրիստոսի սիրուց։ Դարաբանքը, նեղությունը, հալածանքը, սովը, մերկությունը, վտանգը կամ սուրը, հապա այս ամեն բաներ մեջ ալավելի հաղթող կլինենք։ Այսինքն չենք վախենա դարաբանքից, չենք վախենա նեղությունից, չենք վախենա հալածանքից, չենք վախենա մարդկանց կարծիքներից, չենք վախենա, որ Աստված մեր կողմն է, հապա այս ամենը հաղթող կլինենք, անով որ մեզ զորացուց։ Վասնզի, ես հաստատ գիտեմ, թե ոչ մահը, ոչ կյանքը, ոչ հրեշտակները, ոչ իշխանությունները, ոչ զորությունները, ոչ ներկա բաները, ոչ գալու բաները, ոչ բարձրություն, ոչ խորունգություն, եւ ոչ ուրիշ արարած կարող է զատել մեզ Աստուծո սիրուց, որ է Քրիստոս Հիսուսի մեջ։ Ինչից վախենամ։ Ամենավատ բանը, որ կարող է պատահել, դամ պիտի սննգանաս զրոյի հավասարենես, կամ էլ ավելի վատը պիտի մեռնես։
Է մեռնենք։ Մեռնանք։ Ոչ արակել, ես դերոջ հետ պիտի դինեմ։ Ամենավատ սխալ պիտի հասկացվեմ, թող սխալ հասկացվեմ։ Ես սխալ հասկացում եմ այսօր։ Ինչ բացած ինձանից։ Դերը մեզ օգնական սիրելներ, դերը օրհնի մեզ, դերը զորացնի մեզ, իր խոսքը, իր շունչը, իր հոգին, թո մեր կյանքի մեջ անվախ քրիստոնյաներ լինենք, ուր որա լինենք սիրելներ, դերոջ եկեղեցում, դանա, հասարակության մեջ, դնդեսություն, ուր որ Աստված մեզ դնի, դերոջը զորությունը թո մեր վրա լինի, եկեք աղոթենք սիրելներ։ Երտնավոր Հայր, սրդանց սպարք եմ տալիս քեզ, քո խոսքի համար, քո հոգվույթ համար, քո խոստումներուդ համար, այո Տեր, առանց քեզ ոչինչ չենք, բայց քեզնով ամեն բաները կարող ենք շարանքել։ Տեր, մեր աղոթն է, որ այս զորության, քաջության, հոգին ներ թափանցի մեր կյանքերում, և վախը փարադի, եթե կան վախեր, որ շատերի կյանքերում էլ կա։ Տեր, օգնիր մեզ ուրիշների գարձիկները լսել, բայց մաղից անցկացնել է ետ նկատի ունենալ։ Տեր, օգնիր մեզ քո գարձիկը, քո խոսքը, քո շունչը, քո ճշմարտությունները վեհ և քերաթաս լինեն մեր կյանքում։ Հայրորդներս այս ընդանիք, այս փույն, այս եկեղեցին, եղբայրներս, քույրերս, մեզ բոլորիս, և դուր որ ապրենք մեր կյանքը, քեզի վստահելով, հավատքով, անվախ, փառքիդ համար, ամեն, ամեն։ Դեր օրհնեմ ես սիրելիներ, երթանք խաղաղությամբ, մեր հաջորդ հանդիպումը չորեքշաբթի երեկոյան, ժամը 7-ին Սուրբ Կրոջ սերդողություն ունինք, և դերը գա մի հաջորդ կիրագի, նույնը կշարունակենք, անպայման եկեք, բացառիկ նույնը խոսալու։ Դեր օրհնեմ ես, երթանք խաղաղությունով։